Արևմուտքը որոշել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցում ռուսական դերակատարումը սխալ է եւ փորձում է նրանց հրապուրել Բրյուսելով, Փարիզով եւ Վաշինգտոնով։ Նման հայտարարություն է արել Սերգեյ Լավրովը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, խոսելով Արցախում ռուս խաղաղապահների մասին, Լավրովն ընդգծել է, որ այդ հարցը չի վերաբերում հայկական կողմին, այն Մոսկվա-Բաքու երկկողմ հարաբերությունների տիրույթում է։ Ղարաբաղում իրոք դեռ մեր խաղաղապահներից մնացել են այն բանից հետո, երբ բոլորը Ղարաբաղը ադրբեջանական տարածք ճանաչեցին։ Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահներն այս թեման քննարկել են։ Նրանք միակարծիք են, որ այս փուլում ռուս խաղաղապահների ներկայությունը դրական դեր է խաղում տարածաշրջանում վստահության եւ կայունության ամրապնդման հարցում, ինչպես նաեւ Ղարաբաղի բնակիչների վերադարձին նպաստելու առումով, ասել է նա։ Սպառազինության ոլորտում ռուսաստանյան ընկերությունների հետ ունեցած խնդրահարույց հարցերը մեծամասամբ կարգավորվել են, սակայն մի շարք խնդիրներ շարունակում են մնալ չլուծված, հայտնում են Պաշտպանության նախարարությունից, չհստակեցնելով, արդյոք խոսքը 400 միլիոն դոլարի շրջանակում իրականացված մատակարարումների մասին է։ Արցախյան երկրորդ պատերազմից հետո Հայաստանի իշխանությունները ամենաբարձր մակարդակով դժգոհում էին, թե Ռուսաստանին միլիոնավոր դոլարներ են փոխանցել, սակայն այդպես էլ զենք չեն ստացել։ Ռուսաստանի դեսպանը մինչդեռ մեկ ամիս առաջ պնդել էր, թե ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում Երևանի և Մոսկվայի միջև կնքված գրեթե բոլոր պայմանագրերը ավարտվել են ժամանակին։ Չնայած բարդ ձմեռային պայմաններին Եվրամիության արտաքին գործողությունների Եվրոպական ծառայության Հայաստանի հետ հարաբերությունները համակարգող ներկայացուցիչ Մարտի Լուցարի հետ պարեկություն ենք իրականացնում Ջերմուկում, նշված է Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության X-ի գրառման մեջ։ Առաքելության պարեկային ծառայությունը հետևել է անվտանգության իրավիճակին Ադրբեջանի հետ սահմանի հայկական կողմի երկայնքով, նշել են առաքելությունից։ ԱՄՆ-ն շահագրգռված է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման բանակցություններ վարելուն։ Այս մասին հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի մամուլի քարտուղարի առաջին տեղակալ Վեդանտ Պատելը, նշելով, որ Վաշինգտոնում Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների հնարավոր հանդիպման ժամանակացույցի մասին դեռ նորություն չունեն, բայց սպասում են, որ շուտով ավելի մանրամասն կխոսեն այդ մասին։ Պաշտոնական Երևանը խաղաղության պայմանագրի վերաբերյալ վերջին Հայաստանի կողմից հունվարի 4-ին ուղարկված առաջարկների շուրջ ադրբեջանական կողմից պատասխան դեռ չի ստացել։ Այս մասին հայտնել է արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը։ Առանց դեմ արդեն բանակցությունների Երևանն ու Բաքուն շարունակում են փաստաթղթերի փոխանակումը։ Դեկտեմբերի 25-ին Երևանը ստացել էր ադրբեջանական առաջարկները, 10 օր էլ չանցած Բաքվին էին փոխանցվել հայկական կողմի դիտարկումները։ Ադրբեջանի վերջին առաջարկները ստանալուց հետո պաշտոնական Երևանը հայտարարել էր, թե դրանում որոշակի հետընթաց կա։ Ադրբեջանում դատարանը 4 ամսով երկարաձգել է օկուպացված Արցախի Հանրապետության նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի կալանքը։ Վարդանյանն անցած տարվա սեպտեմբերին Արցախից հեռանալու փորձի ժամանակ ապօրինաբար ձերբակալվել է Ադրբեջանի պետական սահմանային ծառայության կողմից, մեղադրվելով ահաբեկչության ֆինանսավորման օրենքով չնախատեսված զինված գազմավորումների կամ խմբերի ստեղծման ու գործունեությանը մասնակցելու Ադրբեջանի պետական սահմանը ապօրինի հատելու համար։ Պաշտոնական տվյալներով ներկա պահին ռազմագերու և քաղբանտարյալի կարգավիճակով Բաքվում 23 հայ գերի է պահվում, սակայն այս մարդկանցից բացի Բաքվի բանտերում շուրջ 8 տասնյակ հայ է մնում։ Հայաստանին հայտնի է այս անձանց գերեվարվելու փաստը, սակայն վերջիներից ճակատագիրը ոչ, որովհետև գերեվարումից հետո Ադրբեջանն այս մարդկանց մասին որևէ տեղեկություն չի տվել։ Հայ գերիների հարցը մարդու իրավունքների եվրոպական դատարանում քննվում է միջպետական գանգատի շրջանակում, Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի 4-րդ գանգատով։ Այս գանգատը իհարկե ավելի լայն առարկա ունի, բայց դրա մեջ ներառված են նաև այնտեղ ապօրինաբար պահվող հայերի իրավունքներին առնչվող հարցեր, օրինակ նրանց պահելու իրավական հիմքերը։ Միջազգային իրավունքի մասնագետ Սիրանուշ Սահակյանն ասում է, գերիների հարցը քաղաքականացված է ու վերջիններիս Ադրբեջանը պահում է բացառապես իր քաղաքական նպատակներին հասնելու համար։ Հետևաբար այս հարցում որևէ իրավական հիմք փնտրելն անիմաստ է։ Տարաբնույթ քաղաքական պահանջների բավարարում է ակնկալում Ադրբեջանը և ըստ էության այս անձանց ազատ արձակումն էլ ուղիղ կապված է այս պահանջների բավարարման հետ։ Կարծում եմ շատ ավելի մեծ պահանջներ են առաջադրվելու նախկին ղեկավարության ազատ արձակման դիմաց։ Ինչ վերաբերում է Արցախի նախկին պաշտոնյաներին, որոնք գտնվում են Բաքվում, վերջերս տարածվեցին լուսանկարներ, որտեղ Արցախի նախկին պաշտոնյաները բանտում հեռուստացույց են նայում ու գիրք կարդում։ Բաքուն կրկին ցուցադրական արեստական պահվածք է դրսևորում։
Լուսանկարները նաև շատ տեղային հատվածական են եւ որևէ կերպ չեն կարող հերքել խոշտանգումը կամ վատ վերաբերմունքը։ Առնվազն հայրենադարձված գերիները վկայություններ են տվել, որ իրենց դուրս են բերել իրենց հիմնական պահման վայրերից, տարել են լավ կահավորված սենյակներ, անգամ ՄԻՊ-ի մարդու իրավունքների պաշտպանի ներգրավվածությամբ լուսանկարներ են արել, իմիտացրել են զրույց։ Սահակյանի տեղեկացմամբ զրույցից հետո գերիներին կրկին վերադարձրել են պահման վատ պայմաններով տարածք։ Ադրբեջանն այս կեղծ քարոշչությամբ խափում է թե միջազգային հանրությանը եւ թե իր քաղաքացիներին ընտրություններից առաջ։ Բոլոր նպատակները իրավապաշտպանը քաղաքական է համարում։ Ադրբեջանն առաջարկել է օգտագործել 1974-ից 1990 թվականների քարտեզները, տեղեկացրել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ամփոփիչ ասուլիսի ժամանակ։ Նրա խոսքով ուսումնասիրություններից հետո հայկական կողմը ենթադրել է, որ դրանք կարող են կիրառելի լինել, բայց Ադրբեջանի նախագահի վերջին հարցազրույցում նույնիսկ ադրբեջանական բուն առաջարկից հետընթաց է նկատվում, ասել է նա։ Միրզոյանը նշել է, որ հայկական կողմը մշտապես խոսել է 1974-ից 78 թվականի քարտեզների մասին։ Հայաստանի համար հետագա սահմանազատման գործընթացում առավելագույն հստակություն ընդ որում իրավական առումով անխուցելի հնարավորություն հստակությունը առանցքային է, եւ այս կոնտեքստում ուզում եմ նորից հիշատակել Ալմաթայի հռչակագիրը, ավելորդ չի նորից ասել ինչի մասին է սա։ Կհիշեք երևի, Ալմաթայի հռչակագրով խորհրդայնության նախկին 12 հանրապետություններ, ի թիվս Ալբաների, պայմանավորվել են, ընդունել են, եւ հետագայում որևէ մեկը վերապահում չի հայտնել այս մասին, որ խորհրդային, նախկին խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միջև ադմինիստրատիվ վարչական սահմանները այդ հռչակագրի ընդդուտմամբ հետ այսու ճանաչվում են բոլորի կողմից իբրև նորանկախ պետությունների միջև միջպետական սահմաններ։ Միրզոյանը նշել է, որ 2023 թվականի ընթացքում Հայաստանի վարչապետի ու Ադրբեջանի նախագահի միջև եղել է 5 հանդիպում, այդ թվում Եռակողմ 4 հանդիպում, Հնգակողմ 1 հանդիպում։ Նախարարի խոսքով խաղաղության պայմանագրում առանձին ձևակերպումների շուրջ հնարավոր է եղել գալ փոխհամաձայնության, թեև մի քանի առանցքային հարցերում կան դիրքորոշումների տարբերություններ։ Միրզոյանը նաև նշել է, թե 2023 թվականի ընթացքում խաղաղության պայմանագրի վերաբերյալ Հայաստանն ուղարկել է 6-րդ խմբագրումն ու ստացել ադրբեջանական կողմի 7-րդ խմբագրումը։ 2024 թվականի առաջին օրերին Ադրբեջանին է փոխանցվել հայկական 7-րդ խմբագրումը։ Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերի բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի անհանգստության պատճառը Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարություններն են։ Բրյուսելում Եվրամիության արտգործնախարարների խորհրդի նիստից հետո Բորելն ասել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականության ցանկացած խախտում անընդունելի է եւ կունենա լրջագույն հետևանքներ։ Պաշտոնյան Ադրբեջանին ստապեցնելու փորձ է արել։ Ալիևի տարածքային պնդումները լուրջ մտահոգություն են առաջացնում։ Հայաստանի տարածքի եւ ինքնիշխանության ցանկացած խախտում լուրջ հետևանքներ կունենա Ադրբեջանի հետ մեր հարաբերությունների վրա։ Մեղադրանքները կուլ չի տվել հասցեատերը, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարն էլ Բորելին մեղադրում է Ալիևի տեսակետները խեղաթյուրելու մեջ։ Ադրբեջանը միշտ հավատարիմ է եղել Հայաստանի հետ բանակցություններին, խաղաղությանը եւ կայունությանը, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակը։ Ավելին, Ադրբեջանը վիրավորվել է իր հանդեպ դրսևորվող երկակի ստանդարտներից։ Նման սպառնալից ռետորաբանությունը երկակի ստանդարտի վառ օրինակ է, որն էլ ավելի է սրում Ադրբեջան-Եվրամիություն հարաբերությունները, ու ավելին, ադրբեջանցի Պաշտոնյան Բորելին մեղադրել է Ադրբեջանի նկատմամբ ռազմատենչ եւ ագրեսիվ քաղաքականության մեջ։ Իսկ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը Կոչյանում Երևանին եւ Բաքվին խաղաղ բանակցությունների ընթացքում առանձնապես կենտրոնանալ մարդու իրավունքների պաշտպանության վրա, արևմուտքից էլ անհանգստանալու մասին ազդակներ կան։ ԱՄՆ-ն շահագրգռված է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բանակցությունների անցկացմամբ։ Ճեպազրույցի ժամանակ հայտարարել է ԱՄՆ պետդեպարտամենտի փոխոսնակ Վեդանտ Պատելը։ Նորություն չունենք Վաշինգտոնում Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների հնարավոր հանդիպման ժամանակացույցի մասին, բայց անհամբեր սպասում ենք, որ շուտով այդ մասին կխոսեն։ ԱՄՆ-ն ճանասիրաբար կաշխատի վերջնագծին հասնելու համար, սերտորեն համագործակցելով թե Հայաստանի, թե Ադրբեջանի եւ թե մյուսների հետ, ովքեր աշխատում են այս հարցի շուրջ, այդ թվում համակարգող Բոնոյի։
Օրեր առաջ ԱՄՆ պետքարտուղարի Կովկասի հարցերի ավագ խորհրդական Լուիս Բոնոն Երևանում էր։ Պաշտոնական Երևանը հաղորդեց, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահի այցի հիմնական նպատակը Վաշինգտոնում երկկողմ հանդիպման կազմակերպումն էր, փորձելով առաջ շարժվել խաղաղության պայմանագիրը վերջնական հանգրվանի հասցնելու և ստորագրման հարցում։ Հիշեցնենք նաև, որ ԵԽԽՎ-ն քննարկել է Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու հարցը և այն ուղարկվեց մոնիթորինգի։ Ամերիկայի պետքարտուղարությունը հայտնել է, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի առանցքային դաշնակիցն է, նրանք հիանալի անվտանգության գործընկերներ են եղել տարածաշրջանում, նաև Դաշինքի սահմաններից դուրս։ Պետդեպարտամենտի խոսնակը հայտնել է, որ սպասում են ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության թուրքական վավերացման ստացմանը։ Մայրաքաղաք Երևանում նախորդ շաբաթ առանց համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերի ինքնակամ շինությունների իրականացման 22 արձանագրություն է կազմվել։ Քաղաքապետարանի գործակարգավարական նիստի ընթացքում այդ մասին հայտարարել է պատասխանատուն։ Կազմված արձանագրությունների քանակը ավելացել է 20-ով, վարչական իրավախախտումների վերաբերյալ ընթացիկ գործերի քանակը նվազել է 11-ով, իսկ ինքնակամ կառուցված շինությունների քանման աշխատանքների քանակը ավելացել է 3-ով։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանն ամեն դեպքում մտահոգություն ունի, որոշ վարչական շրջաններում ինքնակամ շինություններ կան, որոնք չեն արձանագրվել հենց վարչական շրջանի աշխատակիցների կողմից։ Մանրամասնորեն ամեն մի դեպքը հստակ բացատրությունը տրվի, թե ինչու է այդպես ստացվել։ Ես կարծում եմ, կամ այդտեղ ունենք խնդիր հենց վարչական շրջանի ներսում, կամ չգիտեմ, միգուցե կա բացատրություն, որը դուք գտաք։ Նախորդ շաբաթ Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերության կողմից սպասարկվող 65 երթուղիներում նախատեսված 3845-ի փոխարեն փաստացի աշխատել է 3460 ավտոբուս։ Այլ կերպ 10%-ով ավելի քիչ ավտոբուսներ են դուրս եկել աշխատանքի։ Քաղաքապետը հետաքրքրվեց հնամաշ ավտոբուսների ճակատագրից։ Նախատեսել ենք 1 երթուղի վերափոխել այս նոր ներգրված շարժակազմով։ Որ երթուղին է, դա ենթադրում եմ 67-ը կլինի։ Այս մեկը հասկացանք, կփոխենք, բայց ես ասում եմ Միասնիկյանի վրա ամեն անգամ տեսնում եմ սև ծուխ թողող Հյունդային, ինձ թվում է պետք է նպատակադրվենք այդ խնդիր հարուցող ավտոբուսները առաջին հերթին փոխել։ Խորհրդակցության ժամանակ քաղաքապետ Տիգրան Ավինյանն անդրադարձավ նաև Մաշտոցի Պողոտայում ծառերի տնկման ու բարեկարգման աշխատանքներին։ Կրկին դժգոհ էր Ավինյանը։ Եկեք հստակ ֆիքսենք, որ բնաբաժակ, որպես այդպիսին այլևս չպտի ունենանք այն հատվածում, որ չպտի ունենանք, պետք է նորմալ վերականգնել մայթը։ Կարծում եմ Թուրին բռնում ա եղել, շատ կարճ ժամկետում ավարտինք հասցրել։ Շնորհակալ եմ։ Եկեք մի քիչ գիտեք, տենց որ կողքի հայացքով ես նայում, փինաչու գործը արած էլի, այսինքն սենց այդ եզրակարերով բնաբաժակն է, մեջը տոմետա խփած, տգ եղա դա, ուղղակի այն էլ Մաշտոցի Պողոտայի վրա։ Քաղաքապետը հանձնարարեց վերանայել աշխատանքը։ Առանձնապես խոշոր չափերով կողոպուտ խոլիգանություն կատարելու Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի աշխատակիցների ջրային պարեկների նկատմամբ բռնություն գործադրելու համար կալանավորվել է նորատուսի 4 բնակիչ։ Հիշեցնենք, որ շաբաթ օրը հաղորդվել էր, որ 4 նորատուսցու նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել նրանց մեղադրանք առաջադրվել։ Ըստ պաշտոնական հաղորդագրության նրանք Հակարաքսիկի որսի հարքելքի մասին պարեկների ու ազգային պարկի աշխատակիցների զգուշացումներին սկսել են հայհոյանքներ ու անպարկեշտ ճարտ արտահայտություններ հնչեցնել։ Նախապես իրենց հետ վերցրած ջրով և ջուրավար հեղուկ ներով լիշշերը, փայտերը, երկաթի առարկաները, մուրճերը նետել են նավի վրա գտնվողների վրա։ Ճանապարհային ոստիկանությունը տեղեկացնում է, որ հաշվի առնելով սահմանված երթևեկության առավելագույն արագության պահպանման նկատմամբ լուսանկարահանող տեխնիկական միջոցներով վերահսկողության բացակայությունը մեծ թվով վարորդների համար նպաստավոր պայմաններ է ստեղծում երթևեկության առավելագույն արագության գերազանցման համար, նպաստելով վթարային իրադրության առաջացմանը, ոստիկանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 22-րդ հոդվածի կարգով այլ վայրից տեղափոխվել և Արմավիրի մարզի մարգարաբնակավայրի վարչական տարածքի ճանապարհահատվածում տեղադրվել է լուսանկարահանող տեխնիկական միջոց, որտեղ երթևեկության թույլատրելի արագությունը 60 կմ/ժ է։ Լուսանկարահանող տեխնիկական միջոցը գործարկվելու է 2024 թվականի փետրվարի 2-ից։ Խոշոր վթար է տեղի ունեցել Շիրակի մարզում։ Վրաստանի Հանրապետության քաղաքացին իր վարած Սկանյա Մագնիշի կցորդի չոպերնատարով Վարդախպյուր գյուղի վարչական տարածքում դուրս է եկել երթևեկելի գոտուց ու գողաշրջվել։ Բարեբախտաբար տուժածներ չկան, օպերատիվորեն ժամանել են Փրկարար ծառայության Աշոցքի թիվ 52 հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները, Շիրակի մարզի գումարտակի 2-րդ վաշտի 2-րդ դասակի ծառայողները։
Վարորդը ենթարկվել է ստապության փորձակնության, եղել է ոչ ստապ խմացության ամենաբարձր աստիճանի, ինչի համար էլ զրկվել է մեքենա վարելու իրավունքից։ Իդե Պաշոցկի ճանշին օպերատիվ է աշխատել, ճանապարհը մաքրված է եղել։ Տեղի ճանշինը Շիրակի մարզի գումարտակի պարեկների հետ հսկայական աշխատանքներ են կատարում, ճանապարհը ձյան մոտ 80 որոշ հատվածներում էլ 1 մետր բարձրությամբ ձյան շերտից մաքրելու ուղղությամբ, ու հիմա ոչ չասես, որ մարդիկ սրտացավ մոտեցում են ցուցաբերում իրենց աշխատանքում։ Պարեկներն ու ճանշինները, տեղի ճանշինականները, մոտ 100-ից ավելի ավտոմեքենաներ են դուրս բերել և նրանց օգնել են նաև Շիրակի մարզի թրկարանները։ Նուբարաշեն վարչական շրջանի 12-րդ փողոցի շենքերից մեկի բնակարանում շտապօգնության բժիշկները հայտնաբերել են 54-ամյա տղամարդու դի։ Ըստ տեղեկությունների նա այդ տան բնակիչ Հովսեփն է, ժամանել է Նրեբունու ոստիկանապետն ու քնչականի պետը, ինչպես նաև Երևան քաղաքի գնդի 4-րդ գումարտակի պարեկները։ Տիակի վիրաբռնության հետքեր չեն հայտնաբերվել, իսկ աջ աստրի վրա արկայ եղել մակերեսային վերք։ Քննիչի որոշմամբ սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել Մայրաքաղաքում, Հրազդանի կիրճում հսկայական թթենին արմատախիլ է եղել ու տապալվել։ Ծառի ընկնելու հետևանքով ճանապարհն ամբողջությամբ փակվել է։ Օպերատիվորեն ժամանել են Երևան քաղաքի գնդի 4-րդ գումարտակի առաջին վաշտի պարեկները, ինչպես նաև Երևանի քաղաքապետարանի կանաչապատման ՀՀԿ-ի աշխատակիցները, ովքեր էլեկտրական սղոցով մասնատել են տապալված ծառը, որպեսզի ճանապարհը բացվի, բարեբախտաբար դժվարացներ չկան։ Եվ Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 2-րդ վաշտի պարեկները տեղեկությունների են ստացել, որ Երևանում Մերսեդեսը մի քանի ժամ է խախտում երթևեկության կանոնները։ Ուժեղացված ծառայության անցնելով պարեկները Մերսեդեսը նկատել են Ազատության պողոտայի ու Թբիլիսյան խճուղու հատվող հատվածում, հրահանգել, որ վարորդը կանգնի, սակայն նա ոչ միայն չի ենթարկվել, այլ նաև մեծ արագությամբ անցել է կարմիր լույսը, ուղևորվելով Կոտայքի մարզ։ Ճանապարհին Մերսեդեսը բախվել է Օփելի, հետո էլ պարեկային ծառայության ծառայողական մեքենայի, որից հետո շարունակել է ընթացքը։ Արդեն վերին Պատղնի գյուղի թունելային հատվածում վարորդը չկարողանալով վարել մեքենան, դուրս է եկել դրանից ու դիմել փախուստի։ Հարվածել է պարեկներից մեկի ոտքին, բայց պարեկներին հաջողվել է նրան բռնել ու տեղափոխել ոստիկանության Կոտայքի բաժին։ Անձնական խուզարկությամբ տղամարդու մոտ հայտնաբերվել է մեկ հատ ներարկիչ ու սպիտակ թղթով փաթեթավորված 0.37 գրամ ընդհանուր քաշով թմրանյութի նման ողջ փոշի նման զանգված։ Ըստ տեղեկությունների, վարորդը քրեական պատմություններով հայտնի ճվճվարոյի 33-ամյա որդին է, Սարգիս Վարդանյանը։ Քննիչի որոշմամբ նա ձերբակալվել է, մեքենան տեղափոխվել է ոստիկանության Կոտայքի բաժնի պահպանող հատուկ տարածք։